Անկախ նրանից ինչ աշխարհ ընկալու մային պատկերացումներ ունեք մեր ազգի, ժողովրդի, երկրի, ցեղի, ապագայի, ներկայի, անցյալի վերաբերյալ, վստահաբար բոլորը անհանգիստ եք, ողբում եք մեր պարտությունը և իհարկե մտածում անհանգիստ եք ներկայի համար և իհարկե մտածում եք, թե ինչ անենք, որպեսզի մեր մոտ ամեն ինչ լավ լինի, որպեսզի մենք լավ ազգ լինենք, ուժեղ լինենք, զորեղ լինենք, կիրթ լինենք, բարեկիրթ լինենք, հարուստ լինենք, եւ այլն, եւ իհարկե սա բոլորիս մտածումներն են։ Մեր նպատակները ըստեղության նույն են, ես վստահ եմ, որ բանի դժվար գտնես, ասենք, հա, ինչ որ մի պաթոլոգիկ, մի փոքր, մի տոկոս, կես տոկոս կարող է գտնես, որ իր միջից թշնամի է ինքը իրանել, ասենք, ունենց սուիցիդալ, էթնոսուիցիդալ մի 0,1%, 2%, այդ պաթոլոգիկ դեպքերի մասին չի խոսքս։ Վստահաբար բացարձակ մեծամասնությունը, բոլորը ցանկանում են ազգի բարարությունը, պարզապես դրան հասնելու տեսակետն է տարբեր և այնքան տարբեր, որ անգամ իրար կարող են սպանել, նստացնել, ոչնչացնել, երկրից քշել և դրա անունը դնել հանուն հայ ազգի, առանց նկատելու, որ հայ ազգից արդեն մի հոգի գլուխը ինքը անձամբ կերավ։ Այդ տրամաբանության հետ խնդիրներ կա մեր ցեղում, այդ արդեն ապացուցված է, այդ թողնենք հոգեբաններին, սոցիոլոգներին և այլն պարզապես նշենք, որ կա, բայց քանի որ բոլորս անհանգիստ ենք, իհարկե հիմա հարցեր ենք տալիս, ասենք հասարակ մի հարց ենք տալիս, ինչու էսպես, չի, որտեղ վատ ղեկավարներ ունենք, ուրեմն պետք է լավ ղեկավարներ ունենանք, շատ հասարակ միտքը, լավ ղեկավարը ո՞րն է, գործիչները, քաղաքական գործիչները, եթե դեռ կան մեջները, որ կարծում են օլիգարխը խուժանը, քուչի խուժանը, ավտարիտետը, մնացածը եւ այլն պիտի իշխեն, կարծում եմ այտենց մարդ մնացել է մենակ այն, ով որ անմիջապես այդ ավտարի ծետից ծծում է, ուրիշ ոչ ոք չի կարող վստահաբար այն վերջի դեբիլնել, կարծել, որ այդ դրանց իշխելն է նորմալ երկրում, կասեն, չէ, իշխելը ճիշտ է ազնիվ, խելացի, բանիմաց, բարեկիրթ, քաղաքական գործիչները, կառավարեն, որպեսզի երկիրը դառնա նորմալ երկիր, դպրոց գնացած։ Ստեղ էլ կարծում եմ տարաձայնությունների չեն գա, իսկ որ արդյունք ով է մեկը, ես կասեմ ես, սիրելիներս, կներեք անհամեստության համար, բայց ինձ 30 տարի ճանաչում եք տեքստերով, նյութերով, ես անընդհատ այնպես եմ անում 30 տարի, որտեղ ինձ աքսորում են, ես ասում եմ, զղղալը թե կարել արա դուք հայ եք աքսորում, ոչ թե ինձ, այլ հայ, եթե ես եմ այդ հայը, որը աքսորել է գխամ 2 միլիոն և 7 միլիոն մնացած հայությանը, նրանցից ես եմ գրողը, ես եմ խոսում, բայց սա վերաբերում է բոլորին։ Ուրեմն, ասում եմ ես ու երիտասարդներ ու համակաղակացիներ, ես գիտեմ, որ իմ մասին ինչ այլանդակություն ասես խոսում են բոլոր մայր ցամաքներում, որտեղ կան հայեր, և ես ոչ միայն դա գիտեմ, որովհետև ունեմ տեղեկություն, ունեմ, բայց նաև պատմականորեն գիտեմ, որ մեր բոլոր մեծերին հենց այդպես են մեկուսացրել, ու գիտեմ, որ այդպես շարունակվում է և կշարունակվի, եթե մենք դա չդադարեցնենք։ Եվ դա է ԿԳԲ-ի և մնացած ուրիշ ծառայությունների և այլ կազմակերպված քրեական հանցախմբերի մարդու կերպարը սպանելը, այսինքն այլանդակություն խոսելը մարդու մասին, օրինակ քաղաքական գործի սևացնելու համար ինչ այլանդակություն ասես մտերիմների մասին, կյանքի մասին, սեռական կյանքի մասին, անձնական կյանքի մասին, քրեական եսի մինչերով, եւ այլն, այլանդակում են այն, ինչ որ դուք համարում եք այլանդակ, այդ ամեն թեմայով մի այլանդակություն պատմեմ, փչացնում են մարդուն, դուք կորցնում եք գործին, եւ այդ ամեն ինչը հետո անգամ 100 տարի հետո պարզվում է, սուտա գրում եք գլխներիդ եք տալի, ասում եք, վայ, մեր մեծերը, նրանք, Թումանյանը, Կամսարը եւ այլն, Չարենցը, Բակունցը, պատկերացնում եք, որ փոխանակ այդ մարդկանց գլուխները տանային ուտեին, դուք ասեիք, ստոպ, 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 այ այն ինչ որ ես եմ առաջարկում, որպես ազգ հասունանանք եւ հիմա անենք ստոպ։ Այ երբ որ դուք մոտենում եք այս քաղաքական գործիչներից ու որևէ մեկին ասում եք, արա Վահեն ամիսը կես միլիոն նայող ունի մենակ YouTube-ում, եւ ամենակարդացված գրողն է մեր մեջ այս վերջի 30 տարով, Վահեն ճանաչում ամբողջ հայությունը,
Եվ այդ մարդը վստահ է ստում ամենաքիչը մի 5% հենց հիմա ամենաքիչը մենակ ընտրող ունի աշխարհի հայության մեջ։ Ես շատ ավելին ունեմ 5-ը բավարարը, որ մի հատ օրինակ համես տեղ ունենամ ազգային ժողովում։ Ու մի երկու բան ճիշտ ժամանակին ես ասեմ ստոպ, օրինակ, այս մի հատ շատ համես տորին, ես ազգային ժողովի համար շատ փոքր տեղ եմ իրականում, ես դրս նպատակ չունեմ։ Բայց ասենք գոնե էլի ասենք ինչ որ մի տեղ, որտեղ ես կարող եմ մի բան դնել այդ երկրի կառուցման մեջ, այս մարդիկ փչացնում են իմ ու բոլորը առանց բացառության, անգամ իմ գաղափարակիցները, անգամ անկախականները, անգամ իմ առաջնորդը, անգամ այն գործիչը, որին ես հիմա նաև կրկնվելով կոչ եմ անում, բոլոր քաղաքական նախաձեռնություններին նրան աջակցել, ես էլ եմ աջակցում, պարոն Հայրիկյանը, որտեղ գաղափարապես ամեն ինչ ճիշտ է, ճշգրիտ է, եւ առաջնորդն է, եւ այլն մի հատ ճակատագրական սխալ է անում Վահե Ավետարյանի դեպքում, ճակատագրական սխալ ու վտարանդի գրողների դեպքում, կամ այնքան հանճարեղ է այս մարդը, որ այս բոլոր գրողները միասին վերլուծում են 20 տարի, ուզում են հասկանան այս ֆենոմենը պարույրի լռության ու չեն հասկանում, ու չի էլ պատասխանում, չի էլ բացատրում, առհամարում ես քաղաքական գործիչը, քաղաքական կազմակերպությունը, համակաղակացիների հայտարարությունները առհամարումը ավելի երկար, քան իր սահմանադրության նախագիծը։ Այդ սահմանադրությունն է կարևոր, թե մեկ հայ մարդը, մեկ կյանքը, քրիստոնյա պարոն Հայրիկյան, անգամ պարոնը դա չի հասկանում, և անգամ պարոնն է սպանում իմ կերպարը, ոչ դիտմամբ, վստահաբար, բայց այդ թեման ինձ խորը ոչ ոք չգիտի հայերի մեջ, նախորդ ասեմ, որտեղ 30 տարի ուսումնասիրում եմ, և ուսումնասիրման առաջի օբյեկտը եղել է հենց ինքը պարոն Հայրիկյանը։ Ես նկատել եմ 88-ին ինչպես են մարդու անեացնում, և քանի որ փիլիսոփայի ու լրագրողի Զավակյան ոչ թե Խուժանի ոնց որ մեծ մասը, այսինքն երեխա ժամանակվանից ծնված օրվանից պատրաստ եմ նկատելու և քննադատական մտածելակերպի ու վերլուծության, այդ ակնթարթից սկսած մինչ օրս ես ուսումնասիրում եմ այդ ֆենոմենը, մարդու կերպարը սպանելու, հեռացնելու և երկիրը նվաճելու, պարերը առաջինն է, և մինչև այսօր նրա նկատմամբ անում են այն, ինչին ինքը անգամ մասնակից է իմ դեմ։ Ես ոչ մի խնդիր չունեմ իր հետ, ես իրեն շատ սիրում եմ, իմ ավագ եղբայրն է, և քանի ապրում ենք, կփորձեմ հորդորել, որ արթնացի առաջնորդ, մի հատ հելո այս թեմային նայի։ Ինչ որ է, ինչն է ամենակարևորը, որ երբ էշեշ դուս են տալի, այսինքն ուղիղ հարց ես տալիս, ասում ես քաղաքական գործիչ հայտարարություն արա, քաղաքական գործիչ ուղիղ խոսք ասա, հասարակավ ասա, ոչ թե քչփչա բամբասկոտ բոզի նման կամ խուսափի խոսելուց, այլ ուղիղ ասա, և բոլոր այդ մարդկանց ժամանակին պիտի ասվեր, երբ մեր մեծերին էին սպանում, ժամանակին պիտի ասվեր, և ես չեմ զլացել, օրինակ պարի դեպքում չի եղել մի բան աշխարհով մեկ-մեկը մի բան հարս խոսի պարուրի մասին ու ասեմ մեղադրանքը ձևակերպի ու առերեսվի, ես կկապեմ քեզ պարուրի հետ հասարակավ, դու այս ինչ որ ասում ես ասա հասարակավ, առերեսվի քո վարկաբեկման նյութով այդ մարդու հետ, և քեզ բերենք հասարակական դատի, ես ձեզնից հիմա դա եմ խնդրում, ոչ միայն իմ դեպքում, կարող եք իմ դեպքում անպայման և մնացած բոլորի, այսինքն լսում եք այլանդակություն, ասում ես մարդուն, Վահե Ավետարյան կա, դու ինչու մինչև հիմա չես արել հայտարարություն, օրինակ, ոչ անկախականները չեկանա ու չեկան, անկախականների մեջ մի զգալի մասնա չեկան, որ ասում են, որ անկախական են, այդպես նաև կբացահայտեք սիրելիներս ու ձեր գործիչներին հատ-հատ կզտեք այս աղպամանից, ուր նետել են ամբողջ հայությունը դրանց պատճառով, ձեր գործիչների հետ միասին, այսինքն շատ կարճ, կոնկրետ, բարոյական արժեհայի, բարոյական արժե համակարգին հարիր, այսինքն երբ որ հասարակության մեկը, ինչ-որ մեկը, ինչ-որ մեկին վարկաբեկում, ամենացած հարգարժան մարդիկ, այդտեղ կանգնած ասում են, եթե քուչի տղեկին ասում են, ապե կարես դա կազատանես, կապվեք դեմը ասա, ոչ ոք 30 տարի իմ դեմը ոչինչ չի ասում, եթե բարեկերտ մարդիկ եք ասում են, դու ինչ ես մարդու բացակայության մարդուն վարկաբեկում։
Ինչո՞ւ ես լռում։ Դու քաղաքական գործ չես, ինչու՞ չես խոսում։ Հասարակավ։ Եթե ինչ-որ մեղադրանք ունես 30 տարվա մեջ, դու ինչի՞ չես հնչեցրել։ Կամ ի՞նչ ես ասում մարդու մասին։ Հələ մի հատ ձևակերպի մեղադրանք ու հələ արի առրեսվի ու հələ հասարակավ մեղադրի ես մարդուն։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, սիրելիներս, 10 միլիոն հայության մեջ չկա 25%-անոց մեկը, որ կարող է իմ դեմ մեղադրանք ներկայացնել, մեղադրել ինձ ու սխալ դուրս չգալ։ Անհնար է, որ գիտեք ինչի, որտեղ ես ոչ մեկի վատ բան չեմ արել, եթե մի երկու հոգու էլ կարծում եմ, որ արել եմ, հիմարեցրել են, որ կարծեն, որ արել եմ, եւ թող առերեսվեն։ Եվ ով առերեսվել է, հասկացել է, որ սխալվել է, գնացել է իր գործով։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, չեք խափնելի, եթե այսուհետ ոչ միայն ինձ, այլ մնացած ձեր գործիչներին, որտեղ այդ Հայաստանում, որպեսզի նորից խցկվեն պարլամենտ, աշխատավարձ լափեն, պարգևավճար լափեն, ավտո ունենան, շոֆեր գնան, եսկում, մենքում, երբ որ ձեր նախագահը եկավ, այդ ամեն ինչը վերանալու է։ Ոչ մի մեքենա, ոչ մի շոֆեր, ոչ մի ծելախրանի ծել, ես ձեր բյուջեի 95%-ը կխլեմ կառավարչական այդ շքեղության։ Սիրելիներս, իսկ ձեզնից, անգամ եթե փորձված չեք ու չգիտեք ինչ անեք, հենց լսում եք վարկաբեկում են ձեր գործչին, դի ասեք տոյին նախարքիստ բոզի տղա, հələ մի հատ դակազա տարա, հələ արի աչոտ տուր ասածիդ համար ու էրեսին, այդ գժագանով, գողագանով, իսկ քաղաքականով ասեք առերեսվի և ձևակերպի մեղադրանքը առերեսվի սրիկա, ինչու ես վարկաբեկում մեր գործչին։ Սիրելիներս, եթե դուք հենց հիմա շատ արագ սկսեք հետ հավաքել ձեր գործիչներին, երկիրը հետ կգա իր նորմալ հունին, իսկ քանի այս մարիոնետների, խամաճիկների, բամբասող բոզերի, կերպար սպանող չեկիստի բոզեր, անգամ եթե չեկիս չեն, բայց չեկիսներին գործին նպաստող բոզերին, հատկապես անկախականներին, խելքին եթե ընկաք, երկիրը գնում ավարի։